դուք չէիք ներկայացնում Արցախի ժողովրդի իրավունքները եւ ընդհանրապես արցախցիների շահերը, Արցախ պետությունը։ Դուք ինչպես որոշեցիք Արցախի ճակատագիրը։ Ղարաբաղի հետ կապված հարցերը, ըստ էության, բոլոր այն որոշումները, որ ես կայացրել եմ նախկինում, բոլոր այդ որոշումները խորհրդակցվել են Ղարաբաղի ներկայացուցիչների հետ։ Չի եղել այդպիսի որոշում, որ ես կայացնեմ եւ Ղարաբաղի ներկայացուցիչների, առանց Ղարաբաղի ներկայացուցիչների հետ խորհրդակցության։ Ինչ վերաբերում է վերջին որոշմանը, ձեր հայտնի անձը վերջին որոշումը կայացրել է ինքը իրենով, ես չգիտեմ ում հետ է խորհրդակցել, ինձ հետ այդ թեմայով խոսել է։ Ես հարց եմ տվել Հայաստանի Հանրապետությունը ինչ կապ, ինչ դեր ունի այդ ամեն ինչի հետ, ինքը ասել է ոչ մի կապ, ոչ մի դեր, ասել եմ այդ դեպքում դուք որոշեք, ինչ որոշում ուզում եք կայացրեք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։